Ինչպես ընտրեմ, եթե գրիչը ստանն եմ մոռացել, իսկ ընտրատեղամասում գրիչներին չեմ վստահում։ Տեղամասում այլևս գրիչներ քվեախցիկում չկան, պետք է ուղղակի վերցնել այն քվեաթերթիկը, որ ուզում եք, եւ դնել ծրարի մեջ։ Այսինքն հանձնաժողովը ձեզ տալիս է 26 քվեաթերթիկ, քվեաթերթիկում դրանցից վերցնում եք, որը որ ուզում եք, դնում եք ծրարի մեջ։ Ավելին, եթե հանկարծ որոշեք գրիչով նշում անել դրան, դա կդառնա անվավեր։ Իսկ կարող եմ վերցնել ու ծրարի մեջ դնել երկու քվեաթերթիկ, եթե երկու քաղաքական ուժի եմ համագրում, օրինակ։ Քվեաթերթիկները դրած են ծրարի մեջ, դուք մոտենում եք հանձնաժողովի անդամին, ինքը դնում է դրոշմանիշը, որի վրա դրեց դրոշմանիշը, հենց դա էլ վավերը։ Այն մյուս ուղղակի կորչում է, հետևաբար դուք չգիտեք իրականում ում քվեարկեցիք։ Ինչու մենք չունենք տարածքային ցուցակներ։ Արդյոք սա նշանակում է, որ ժողովրդի ծոցից դուրս եկած տեխնացուներ այլևս չկան։ Տարածքային ցուցակները առանձնապես ժողովրդի ծոցից դուրս գալու չափանիշ չէին, որովհետև նաև հաշվառման պարտականություն չկար, բայց դա դժվարացնում էր կուսակցություններին առնանավոր տեխնացուներ գտնել։ Կուսակցությունների ցուցակները ամեն դեպքում հրապարակվում են, եւ կուսակցությունները առանձին հրապարակում եւ կենտրոնական դրական հանձնաժողովի կայքում է հրապարակված։ Այսինքն շատ ավելի կանխատեսելի է, թե ով է ընտրվում, որովհետեւ ցուցակները հերթականությամբ են, ու մարդիկ գիտեն, հա, որ եթե 10 մանդատ ստացել կուսակցությունը, հերթով 10 տեխնացուն կընտրվեն ազգային ժողով, եթե իրանք ինքնաբացարք հայտնեն, կընտրվի հաջորդը։ Այսինքն շատ ավելի պարզ է, հասկանալի ու հաշվառումը գրված է, իրեն գիտեն, թե օրինակ իրենց մարզից է տեխնացուն, թե իրենց մարզից չէ, շատ լավ պատկերացնում են, թե որտեղից է այդ տեխնացուն։ Ինչ կլինի, եթե հունիսի 20-ին ընտրողների 70%-ը քնած մնա։ Ոչ մի բան, որովհետև չկա քվոտա, համջնովազագույն շեմ մասնակցության։ Եթե ընտրություններին մասնակցեն ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների 30%-ը, մնացած 70%-ի փոխարեն իրենք կորոշան, թե ով է լինելու երկրի ղեկավարը, ով է լինելու վարչապետը, ովքեր լինելու ազգային ժողովը։ Պարզապես մնացածը փաստացի իրեն ձայնը կտան նրանց, ովքեր որ զարթնել էին։ Իսկ եթե ընտրությունների երկրորդ փուլ լինի կրկին 26 ուժը մասնակցելու։ Երկրորդ փուլին մասնակցում են ամենաշատ ձայներ ստացած երկու ուժերը, դա չի նշանակում, որ մյուսների ձայները կորան։ Դա նշանակում է, որ իրենք ինչքան մանդատ ստացել էին առաջին փուլում, հենց այդքանն էլ ստանում են պահում։ Ինչպես գնամ ընտրության, եթե վարակված եմ կորոնավիրուսով։ Եթե կորոնավիրուսով եք վարակված, ամեն դեպքում կթույլատրվի բացառություն, որպեսզի կարողանաք գնալ, բայց ցանկալի կլինի, որ դուք պաշտպանիչ միջոցները կիրառեք, նաև հնարավոր է, որ նախատեսվի հատուկ ժամ, որի ժամանակ կխրախուսեն, որ դուք գնաք քվեարկության, չնայած ձեզ չեն կարող ստիպել, որ չքվեարկեք, հա, չեն կարող մերժել ձեր քվեարկությունը։ Կարող եմ ընտրատեղամասում պատմել իմ նախընտրած տեխնատուի նախընտրական պլանների մասին։ Քվեարկության օրը եւ դրա նախորդ օրը քարոշչությունը արգելվում է։ Քվեարկության օրը բնականաբար, քանի որ արգելվում է ամենտեղ, տեղամասային կենտրոնում առավել եւս, ու ցանկացած դեպքում ոչ միայն քարոշչություն, այլ նաեւ դուք իրավունք ունեք բարձրաձայնելու, թե ում եք քվեարկել, ցույց տալու, թե ում եք քվեարկել, ու դրա համար կա պատասխանատվություն։ Եթե նույնիսկ ձեզ ստիպեն, որ դուք անպայման պետք է հայտարարեք, թե ում եք քվեարկել, հիշեք, որ դրա համար հենց դուք եք պատասխանատու, հա, դա քրեական պատասխանատվություն նախատեսող հոդված է։ Եթե ռեյտինգային ընտրակարգ չկա, այդ դեպքում ինչու են կուսակցությունների ու դաշինքների ցուցակներում տեխնացուներն ըստ համարների, ումա դա պետք, եթե միևնույնն է մենք կուսակցությանն ենք ընտրում։ Դա ուղղակի իրազեկման համար է, որպես դուք վերցնեք քվեաթերթիկը, հնարավոր մարդիկ օրինակ չհիշեն դաշինքի անունը, կուսակցության անունը կամ նման անուններ են ու շփոթեն դրա համար, բայց տեխնացուի անունը տեսնելով իրենք կարող են հեշտ կողմնորոշվել, թե որին էին ուզում ընտրել։ Պետք է ասեմ, որ նաև ամբողջական ցուցակները տեղամասային կենտրոնում կամ քվեարկության սենյակում, եթե հարմար լինի, փակցված են բոլոր պատերին։ Այսինքն դուք տեսնում եք ամբողջ ցուցակը պատին փակցրած, իսկ ձեր քվեաթերթիկի մեջ դուք տեսնում եք երեք անունը, որի մոտ նշում չեք անում, ուղղակի իմանում եք, թե ովքեր են։ Եթե 100 հոգանոց ցանկ ներկայացրած մի կուսակցություն բացարձակ մեծամասնություն է ստանում, այս դեպքում հնարավոր է, որ կուսակցության բոլոր 100 հոգին էլ ստանան падգամավորական մանդատ։ Բացարձակ մեծամասնությունը նայած այնքան տոկոսն է, բայց ամեն դեպքում օրենսգիրքը սահմանում է, որ ոչ մի կուսակցություն 2/3-ից ավել չի կարող ունենալ։ Ինքը կստանա իր մանդատները մինչև այդ 2/3-ը, մյուսները կստանան լրացուցիչ մանդատներ, որպեսզի այդ համաստությունը պահպանվի, հա, հետ դեպի մինչև 2/3։ Հնարավոր է, որ կուսակցությունը ունի 100 տեխնացու, բայց ստանում է ավելի շատ մանդատ։ Այս դեպքում իր մանդատները թափուր կմնան, քանի որ ինքը չի ունենա բավարար քանակի մարդիկ, օրինակ, որպեսզի ընտրվեն, հա։ Կարող եմ մինչև ծրարի վրա դրոշմակնիկ դնելը փոխել իմ քվեաթերթիկը, եթե հանկարծ ու փոշմանել եմ։ Դուք կարող եք այդպես անել, տեղեկացնելով, որ սխալվել եք կամ ինչ-որ բան, եթե օրինակ վնասած լինեք, դուք կարող եք նաև հանձնաժողովին ասել, որ ձեզ տան նոր քվեաթերթիկներ։
իրենք ձեզ պարտավորեն տալ էլի նույն 26 քվեաթերթիկը, չեն կարող տալ միայն մեկը։ Ու հիշեք, որ երբ նորից տալիս են ձեզ նոր քվեաթերթին, ապա պետք է հետ գնաք քվեաթերթիկ, այնտեղ նորից դնեք ծրարի մեջ, որպեսզի ոչ մեկ չտեսնի, թե որը դրեցիք։ Իսկ դրոշման նիշը անպայման փակցնելու են քվեաթերթիկի վրա, ոչ թե ծրարի։ Քվեաթերթիկ անկյունից երևում է, փակցում են դրա վրա։ Եթե ծրարի վրա փակցրեցին, դա անպապեր է պետք է ուշադիր լինել։ Ինչու ես պիտի հրաժարվեմ ընտրակաշարքից։ Որովհետև պետք է հիշել, որ ընտրակաշարքը ինչ-որ մի ձևով ձեզնից եւ մյուսներից, նրանցից ովքեր որ ընտրակաշարք չեն տվել, հետ են վերադարձնելու։ Դա այն գումարը չի, որը ձեզ տալիս են բարեգործության համար, դա ապօրինի ներդրում է, որը կատարում են ձեր մեջ, այսպես ասած, հետագա իրենց նյութական շահերի համար։ Եթե ունեն իրենք եկան նպատակներ, որոնք երկրի բարօրության համար են, դրա համար իրենք կաշառք չեն տա, դրա համար իրենք կներկայացնեն լավ ծրագրեր, կներկայացնեն քաղաքական իրավիճակի լուծման ուղիները։ Եթե տալիս են ընտրակաշարք, հիշեք, որ դա նշանակում է, որ իրենք ունեն տնտեսական շահեր ապագայում ձեր քվեից, որը բազմապատիկներ լինելու ձեզ տված ընտրակաշարքին։ Իսկ ինչպես իմանամ, թե որտեղ եմ ընտրելու։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում կա ընտրողների ռեգիստր, որը թարմացվում է անթալ ոստիկանության ցուցակներով, այդտեղ ուղղակի մուտք անելով ձեր անունը, անունազգանուն, կարող եք նաև դրա ցույց տվյալներ, օրինակ մարզը կամ համայնքը եւ այլն, այդպիսով տեսնում եք ձեր տեղամասի համարը, նաև կա քարտեզ, որի վրա սեղմելով տեսնում եք հենց որտեղ է գտնվում այդ տեղամասային կենտրոնը, որտեղ քվեարկելու եք։ Ես ունեմ անձնագիր եւ նույնականացման քարտ։ Կարող եմ արդյոք մեկ անգամ քվեարկել անձնագրով, մի անգամ էլ նույնականացման քարտով։ Ո՞վ պիտի իմանա։ Իմանալու է ոստիկանությունը, ամբողջ հանձնաժողովը, բոլոր մարդիկ, ովքեր ներկային, հետո հանրապետությունը, որովհետև դուք իրականացնելու քրեական հանցագործություն, որը պատրաստվելու է։ Այսինքն համակարգը, որով դուք անցեք ասում ձեր անձնահաստատող փաստաթուղթը, ունի ձեր բոլոր փաստաթղթերի տվյալները, կապ չունի, թե դուք այդ պահին որով եք քվեարկում։ Ինքնանմիջապես նույնականացնում է մարդու հետ։ Ու հաջորդ փաստաթուղթը արդեն սարքը տեսնում է, որ այս մարդը քվեարկել է։ Բարվում է կարմիր լույսը, ոստիկանություն են կանչում եւ հետագա համապատասխան գործողություններ։